Արև ուստա Սերոբ։ Ինչ խես։ Մար այդ տոտան չիս է ինչ համար պտի գայի։ Հսել է, բայց իզուր ես եգի աղջիկ ճան, հեչ մի պանով չեմ կրնա օգնեմ։ Ընձի օգնական աշակերտ պետ չէ, գնա։ Այդ ծախար ուստա Սերոբ։ Ասի չէ, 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 պարտ է։ Որս վրա չշված։ Այդ խայս քեզի չսեցի դուրս ընձի սպաս, ենչ ես ներս եկել։ Դուսը ցուրդ էր։ Դու արդեն ներվերս այդ քաղաս գիտես։ Ման վրա դնչիք ճվար։ Վայ, այդ տղա չէր ճվա, մենք իրար այդ հանգիստ կզրուցեինք։ Հայք, այդ տղա որ կոգաս։ Քո արեստանոցըդ քեզի ամնի, ընձի պետ չէ։ Կներես ուստա Սերոբ ջան, երեխայի չէ հասկնա ինչ կխոսա։ Այդ տղա, ես մեզ էր հետ ինչ կխոսաս, լնգի առաջ աշնանքտուն ես քեզի ցույց կտամ։ Ես մորս խատար եմ եգի, կուխատը չեմ եգի, մեզ կնիգ է, սետի սրդով եշտամ։ Թողիկը որոշե, թե ես ինչ արես պտի սովի, բա չի նշանակի, որ մեգ է կրնայի է վրա ձեն պարձծն է, մեր տունն էլ տղա մարդկա։ Այդ տղա, պտի շատ կխոսաս, լնգի առաջ կներես, լնգի առաջ, ուստա Սերոբ ջան, էլ չի կրգնվի, հազար ներողություն։ Սիրան, թող եկուց կա, ու ամեն օր տասերից հետո թող կա քովս։ Մեզի լավություն մի էրա։ Ապրես ուստա Սերոբ, շատ շնորհակալ եմ, ապրես։